երբ է ավարտվում։ Ժամկետ ոչ կարող եմ ասել, ոչ էլ կարող եմ ժամկետ ասել, բայց որ կնքել ենք, այդ հաստատ է։ Իսկ երբ եք կնքել։ Կնքել ենք 2 տարի առաջ։ Եթե կնքել ենք ու այսօր ածել բացել ենք ու այդ քառակուսու համար ինքը տարածքը տվել է, այդ քառակուսու համար ածը ենք վճարում, ինքը իրավունք չունի, պայմանագիր էլ դեռ վերջացած մեզ հանի փողոց շպրտի։ Պայմանագրի մեջ կան կետեր, որ Կան կետեր, բայց կետերը չեմ կարող ասել։ Իսկ ներողություն, ինչ պայմանագրերի փոքր օրինակ ձեր վարձակալած տարածքի համար։ Դե ինչքան որ հարկայինով տված է քառակուսով։ Դե մոտավոր թվեր չեմ կարող ասել, բայց վճարում ենք։ Ասենք այն տիպի, որ ամեն տիպի մենք հարմարվել ենք։ Անձրևաջրերը եկավ, մեր ապրանքը ամբողջովին փչացավ, լռեցինք։ Ասենք մի մարդու տան նման մարդ ենք։ Կանգնան ասին բնության աղետ է, բնության աղետը պետք է ապահովի մարդկանց։ Մենք այսօր բանկերից, հարկերից լիքը այսօր պարկեր ունենք, այսօր տուն ենք պահում։ Մանր բիզնեսին պետք չի կպնել այդքան բան։ Վсё։ Ձեզ ասում են Ասենք վերանորոգումը եթե պետք է ավարտվի, ժամանակին էլ էր վերանորոգում գնում, ժողովրդի կեսին ուղարկում բերում էին մի կողմի վրա, դասավորում են, այս մեկը վերանորոգում են, տեղափոխում են գնդը, հետո էլ մյուսն են վերանորոգում, էլի ընդհանուր բոլորին տալիս են, ոչ թե սաղից են սոմոր կոտոր հանում գցում են դուրս։ Հիմա ի մտավախություն ունեք, որ վերանորոգումից հետո չեք վերադառնա այստեղ։ Ընդհանրապես չենք վերադառնալու, ինչի մասին է խոսքը։ Այստեղ հավաքված քաղաքացիներն ասում են, ուզում են մանր բիզնեսը փակել։ Իսկ ինչու՞, ում է դա ձեռ։ Ես չեմ կարող, երևի խոշոր բիզնեսներին է ձեռնատու, որ այսօր մանրներն են նստել տունը, բայց այսօր ավելի շատ հարկ վճարողները մանրներն են, ոչ թե խոշորներն են, լավ։ Խնդրում եմ հերիք։